Համակարգի հետ կապված ես հարց ունեմ, էլ եթե կարելի է, պարոն Խաչատրյան։ Խնդրեմ։ Մենք եկել ենք լսումների, ուզում ենք մենք լավարկենք մեր օրենքները, տեսնենք ինչ խնդիրներ կա։ Քաղաքական հայտարարությունները ինչի համար են, որ ինչ անենք։ Այս ամբիոնը տրամադրել ենք, որ մեր հասարակության համար ավելի բարելավենք վիճակը, լավարկենք օրենքները, այն խնդիրները, որոնք որ առկա են, դրանք լուծենք։ Ինչ հայտարարություններ ենք անում այս ձևով։ Ես կարծում եմ անընդունելի է։ Աշխատանքային քննարկում է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն դիտարկման համար, պարոն Սուքիասյան, հարգելի ներկաներ, ովքեր դիմել են, որ այսօր մասնակցեն այս լսումներին, ոչ մեկին չենք արգելել, ոչ մեկի նպատակահարմարությունը չենք ստուգել, այս լսումները չենք կազմակերպել հրավերով, ովքեր դիմել են, մենք մեծ ցանկությամբ ընդունել ենք, հույս ունենալով, որ քննարկումը լինելու է բովանդակային, քննարկումը լինելու է գիտահեն, եկեք այստեղ էժան հեղինակության հետևից չգնանք, հայտարարություններ անենք, էս անենք, էն անենք, չգիտեմ, դառնանք վերնագրերի հեղինակներ, պատճառներ թերթերում։ Այսօրվա մեր թեման ինչպիսին ենք, ինչպես ենք գնահատում ճանապարհային երթևեկության անվտանգության վիճակը Հայաստանի Հանրապետությունում եւ ինչ ենք մտածում անել, ինչ ունենք անելու, որպեսզի մեր զոհերը, վիրավորների թիվը նվազի եւ մեր ճանապարհների թողունակությունը դրանից չվնասվի։